2020 թվականի հուլիսի 1-ն այս տարի այլ էր. Թե գյուղացիների, թե մսավաճառների և թե սպանդանոցային ծառայություններ մատուցող ընկերությունների համար։ Հուլիսի 1-ից ուժի մեջ մտավ սպանդանոցային մորթի պարտադիր պահանջը, որն էլ մի շարք խնդիրների պատճառ դարձավ։ Սպանդանոցային ծառայություններ մատուցող ընկերությունները չեն կարողանում կենդանի մտերել։ Իրացման խնդիրը այս պահին առկա է։ Սպառողները պետք է իրենք անցնեն սպանդանոցային միացման միջավայրելու կամ օգտագործելուն, որպեսզի սպանդանոցը կարողանա ընդունել անասուններ։ Հիմա եթե իրացման խնդիրը չի լուծվել, սպանդանոցը իհարկե չի կարող անասուններ ընդունել։ Ես պարին չենք ընդունում, որովհետև ես պարին իրացման խնդիր կա։ Եվ երևի թե սննդի ավանդապության տեսությունը մի շորտները ձեռք կարնի, որպեսի բոլոր սննդի օբյեկտները և սպառողները անցնեն պարտադիր սպանդանոցային ծախման մսի ընդունմանը։ Ոչ մեկն էլ չի եկել օրվա մարզից, Շիրակնակալից մոտս։ Օխանակներ լորին կա Շիրակնակալից։ Այն խնդիրն է, որ չեն պարտադրել խանութներին, որ սպանդանոցային վերցնեն։ Օրինակ Մարգահովիտում գյուղացիները մնում են իրենց համոզմունքին, մորթել են և մորթելու են Բաքում, չեն պատրաստվում սպանդանոց տանել, այն էլ այդքան հեռու, բայց եթե մոտակա տարածքում սպանդանոց կառուցեն, օրինակ հենց իրենց գյուղում, գուցե տանեն։ Հարևաններով էլ ուտում, այն ծրանց հարևանն էլ ակալի տանը, խիչ, թարմը միսա պետ կնալում, ինչ-որ հրսանքի կամ ծնունդի կամ աստուծո չարազմաղի, մորթում ենք, ինչ։ Ուտես, պետք է ես մորթին տաս բերես ուտես, կամ ինչ, չգիտեմ։ Եթե նորմալ գները վճարեն ու չխափեն, առանց խոսքի։ Առանց տենցեր էլի, սովետի ժամանակ տենցեր։ Հանաձորը մեր, մսի կոմբինատը, տանում ենք խելոք։ Մեզ են դերկայք ու հատկան։ Գնում ենք։ Եթե հեռու հատ, լավ է, չէ, 20 կիլոմետր է հեռու։ Կոպահում եք։ 20-27 ամի չեմ ընդեղ։ Ոն չեմ պահում։ Թողոլի 27 ամի կաղում։ Ես 5 հատ կով ունեմ, 2 հատ անցատայվ ամոզի, 4 հատ ֆորտ։ Չէ, նոր պտի մորթեմ մի հատ։ Ու որշենք ձեր բակում մորթել, թե տանել։ Մեր բակը մորթեմ, հարազատները վերցնենք, թե արդեն կորոնավիրուսն է մեղավոր։ Զբոսաշրջիկները չկան, բնականա, ով տիարնի, ժողովրդի տեղն էլ նեղա, փող չունի, աշխատավար չունի, ստիպված պետք է չառնեն էլի, դամարաս, խանութների վիճակը թենց։ Ունենք 22 հատկով, 14 հատ հորդ անցյալ տարվա, մուզի այսինքը, մի 12 հատ էլ ես տարվա։ Հլա առել եմ, ոչ թե առել եմ, մորթել, մորթ չեմ առել, բայց առել եմ, 6 հատկով եմ առել։ Ոտի վրա ես դքեր գալիս են առնեմ, կտանք իրանց ավելի լավ կլի, քանստե ստյաս շելակ եմ տանեմ ընդեղ, ավտոյին բարձ եմ տանեմ, բերեմ, ես չի անցնեմ դա։ Չէ, սպանդանոց ձեզ չտարը, եթե մոդի կլիս դիտեղում, էլի ամենա մեզ գյուղնա, բացի հետ էլ ամենա շատ ապրանք պահողնա, պտի ստեղ մի հատ անպայման սարքվի, բայց սարքող չկա։ Պաշտոնական տեղեկատվության համաձայն Լոռու մարզի 5 սպանդանոցային ծառայություններ մատուցող ընկերություններից միայն մեկը, Միտք սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն է կենդանի մթերում։ Հիմնականը արդեն սկսվել է, բերում են շուտվանից են գալի, մորթը իրականացումը, բայց շատ թույլ կարգավիճակով, դա փուլային ձևով պետք է անցնեն, կամած, կամած, միանգամից ոչ մի բան չի կարա լինի։ Հիմա քանդեղ ու խանութները այս պայտերությամբ լայիազ եկած չեն պարտադրում խանութները, որ սպանդանոցային միս առնեն, հենց 2-7 օրվանից ոնց որ արդեն պետք է պահանջը լինի խանութները, դրանց հետո ես տում արդեն կամաս-կամաս մի քանի 2 ամսվա մեջ կամ մի հունի մեջ գյուղացին է կգա սպանդանոց, գյուղացու համար շատ հեշտ կլինի միանգամից սպանդանոցը կին է գիտի, տեղ է գիտի, կբերի կթողի կամ կզանգի, կտեղափոխեն, կառնեն իրանցից, կվաճառի, կվերջացնի։ Մենք արդեն 5 տարի աշխատում ենք այդ նոր սպանդանոցով, ունենք մեր ցանցը, ունենք մեր հաճախորդներին, շուկայում եթե շատ ավաճառում, գնող ունակ են ժողովրդը, մսի գինը բարձրանում է,
եթե չէ իշնում։ Գյուղացիները չդառնով ծախողներն են։ Գյուղացին իրաց պակում, եթե մողթումա, ինքը մողթումա իրա ուտելու համար։ Հիմնականը վերա վաճառողները գյուղացու ծառնում են, բակերը մողթում են, բակերը վաճառում են։ Մենք ունենք խոսարարական սառնարան, մենք նաև պայստավորում ենք միսը։ Երկարաժամկետ կառավարենք, պահպանենք հետագա վաճառելու համար։ Սննդամթերքի անվտանգության տնտեսական մարմնի Լոռու մարզային կենտրոնն էլ տեղեկացում է ուղարկել բոլոր տնտեսվարողներին։ Ըստ որի, տնտեսվարողները պարտավոր են վերամշակել, վաճառել, իրացնել, մատակարարել բացառապես սպանդանոցներում կենդանիների սպանդից գոյացած կենդանական ծագման մթերք և կենդանական ծագման հումք։ Իզաբելա Ցախկլորյան, Թերեզա Հարապետյան, Թղթապանակ։